հողի գործը չկա, անասուն չեն կրան ծախի, ծանքսը շատ դժվար է, պրաբլեմ է, որովհետև հողը պետք ոսեր մարնես, դե տրակտոր է, տեխնիկա է, սավետոնք աշխացնել է պետք, ինչ է պետք փող, հողնը չկա, հողի ունենալու համար պետք է անասուն էր վաճարես, արև դուր չկա, գիղ չեն մնդեմ, չեն գալում, չեն տանում, դու է դուր չես ինձ. Ամեն ինչը թողեց, էլ չկա այդպես այն համառությունը դժվարացավ, ինչ մի բանը ոչ կարելի, ոչ բան սահմանացի։ Գալը մին այդպես չասնի արմանուշ, մի չեն գալում, արդեն ճամպեքը փակել են, ոչ թե սկզբենով բացի էր գալը մին, լավ թողել են, փակվա վաբշի գնի չկա։